Բարև իմ քնքու շրեշտակներ, Հեքիա TV-ն սիրով ներկայացնում է Կարլո Կոլոդի, Պինոկյո հեքիաթը։ Լինում է, չի լինում, Ջեպետ աննով մի շատ բարի հյուսն է լինում։ Նա իր բարեկամ Անտոնիոից փայտի մի կտոր է նվեր ստանում և որոշում է բուրատինո պատրաստել։ Բալիկներս, բուրատինո իտալերենից նշանակում է փայտե տիկնիկ։ Տիկնիկը պատրաստելիս երազանք է պահում, որ նա դառնա իր ծեր օրերի ընկերը կամ որդին։ Չէ՞ որ Ջեպետոն լրիվ միայնակ էր։ Փայտե տիկնիկի անունը Պինոկյո է դնում և խամաճիկի պես սկսում է պարեցնել ու քայլեցնել, պատկերացնելով, թե նա իսկական մարդուկ է և ինքնուրույն է քայլում։ Գիշերը վարպետի տուն է մտնում կապույտ փերին և իրականացնում է նրա երազանքը։ Նա կենթանացնում է Պինոկյոին, բայց թողնում է նրան փայտից և ասում. «Պինոկյո, դու կդառնաս իսկական տղա այն ժամանակ, երբ լինես մաքուր, խիզախ և բարի»։ Առավոտյան Ջեպետոն արթնանում է և տեսնում, որ իր երազանքն իրականացել է։ Պինոկյոն ջերմորեն սիրում է իր խեղճ ծեր հորը, Վարպետ Ջեպետոին, սակայն նա դեռ երեխա էր և նրա խելքն ու միտքը խաղն էր։ Նա շատ չարաճճիություններ ու անկարգություններ էր անում, իսկ երբ Ջեպետոն հարցնում էր, ով է սա արել, Պինոկյոն ստում էր, իսկ ստելուց երեխաներս Պինոկյոյի քիթը գնալով երկարում էր։ Չէ՞ որ բարի փերին նրան զգուշացրել էր, որ պետք է ազնիվ լինի և մաքուր։ Ջեպետոն Պինոկյոյի անկարգությունները զսպելու համար անպայման ուզում էր նրան դպրոց ուղարկել, իսկ Պինոկյոն հրաժարվում էր։ Օրերից մի օր մի այնպիսի անկարգություն արեց, որի արդյունքում երկու ոտքն էլ այրեց։ Ջեպետոն խղճաց նրան, ներեց նրա արածները և նոր ոտքեր նվիրեց, որոնց կարծես, թե մարդու ձեռք կպած չլիներ։ Հենց որ Պինոկյոն տեսա ոտքեր ունի, ներքև ցատկեց սեղանից, որի վրա փռված էր, և սկսեց հազար ու մի ձևի թրջկոտել, ծուլի-ծուլի անել և այնպիսի օիններ թափել, որ կարծես, թե ուրախությունից խելագարվել է։ Եվ խոստացավ հորը, որ պետք է դպրոց գնա, բայց դպրոց գնալու համար նա հագուստ չուներ, ուստի Ջեպետոն նրա համար գունավոր թղթից շալվար ու բլուզ պատրաստեց, չէ որ նա աղքատ էր և գրպանում ոչ մի կոպեկ չուներ, կոշիկները ծառի կեղևից պատրաստեց, իսկ գլխարկն էլ բոքոնի միջի խմորից, բայց այդ ամենը բավարար չէր դպրոց գնալու համար։ Պինոկյոյին անհրաժեշտ էր այբենարան։ Այդա գունավոր թղթից պատրաստել չի լինի, մտածեց Ջեպետոն, պետք է գրախանութից գնել, բայց ես գրպանումս ոչ մի կոպեկ չունեմ, ասաց բարի ծերուկը և տխրեց։
ու Պինոկյոն, թեև մի անսահման ուրախ տղա էր, նույնպես տխրեց, որովհետև իսկական աղքատությունը բոլորն են զգում, նույնիսկ երեխաները։ Ջեպետոն հանկարծ ոտքի թռավ և իր հնացած պիջակը հագնելով դուրս թռավ տնից։ Վերադարձավ մի գեղեցիկ այբենարան ձեռքին, բայց պիջակը այլևս չկար։ Պինոկյոն ամեն ինչ հասկացավ և չկարողացավ զսպել սրտի հուզմունքը։ Նա վեր ցատկեց տեղից, ունկնելով Ջեպետոյի վիզը, սկսեց նրա ամբողջ երեսը ծածկել համբույրներով։ Չէ որ Ջեպետոն վաճառել էր իր վերջին բաճկոնը և մրսելով վերադարձել էր տուն, որպես իր որդին ունենա այբենարան։ Հաջորդ օրը Պինոկյոն իր նոր այբենարանը թևի տակ դրած բռնեց դպրոցի ճամփան։ Ճամփին նա իր փոքրիկ գլխով հազար ու մի դատողություններ էր անում, որոնք մեկը մյուսից պայծառ էին ու գեղեցիկ։ Այդպես իրեն իրեն խոսելով նա ասում էր. «Այսօր դպրոցում անմիջապես կսովորեմ կարդալ, վաղը գրել, իսկ վաղը չէ մյուս օրը կսովորեմ հոշվել. Հետո կսկսեմ փող վաստակել և իմ հոր համար անմիջապես հագուստներ կգնեմ, չէ՞ որ նա արժանի է դրան, որովհետև գրքեր գնելու և ինձ կրթության տալու համար այս ցրտին մի շապիկով է մնացել. Միայն հայրերն են ընդունակ այսպիսի զոհաբերությունների»։ Նա դեռ այդպես ոգևորված խոսում էր ինքն իրեն, երբ հեռվից ինչ-որ դափ ու զուռնայի ձայն լսեց։ Կանգ առավ և սկսեց ականջ դնել։ Նա չգիտեր ինչ անել, դպրոց գնալ, թե գնա զուռնա լսելու։ Հետո փոքրիկ չարագործը մտածեց. «Այսօր կգնամ զուռնա լսելու, իսկ վաղը դպրոց, դպրոցը ոչ մի տեղ չի փախչի»։ Ասաց անպիտան չարաճճին։ Երբ մոտեցավ, հասկացավ, որ տիկնիկային թատրոն է այնտեղ և այդ ուրախ ձայններն էլ այնտեղից է գալիս, բայց որպեսի թատրոնը տեսներ, նրան փող էր անհրաժեշտ, իսկ Պինոկյոն փող չուներ։ Փոքրիկ չարագործը առանց երկար բարակ մտածելու վաճառեց այդքան թանկ ու կարևոր այբենարանը, որպեսի տիկնիկային թատրոնի տոմս գնի։ Տիկնիկային թատրոնում իր նման տիկնիկներ էին պարում։ Պինոկյոն ինքն էլ չնկատեց, ինչպես լուսացրեց այնտեղ։ Դրանից հետո նա հայտնվեց հաճույքների կղզում, ավազակների ձեռքը և այլ արկածների մեջ ընկավ։ Հաճույքների կղզին մի աներևակայելի վայր էր, որի նմանը ուրիշ ոչ մի տեղ չէ գտնի։ Բնակիչները բացառապես տղաններ էին, ամենուր նրան զրնգուն ծիծաղներ և ուրախ ձայները։ Այնտեղ խումբ-խումբ տղաներ էին հավաքված և տարբեր խաղեր էին խաղում, ով գնդակով պահմտոցի, ով էլ աչքակապուկ։ Մի քանի տղաների ձեռքին կոնֆետով լի հսկա տոպրակներ էին, մյուսներն ուրախ զվարցած կոտում էին։ Տղաները սուլում էին, գազանի ձայներ հանում, անշնորք երգեր երգում, մի խոսքով այնտեղ կատարյալ գժանոց էր։ Առավոտյան երբ արթնացավ Պինոկյոն հաճույքների կղզում, նկատեց, որ ավանակի ականջներ են աճել իր գլխին։ Չէ որ նա խաբել էր իր հորը և չէր կատարել նրա խնդրանքը։ Պինոկյոն շատ դառնորեն լաց եղավ, այսպես նա իսկական տղա երբևէ չէր դառնա իր վատ քայլերի պատճառով։
նա դառնորեն լացելով վերադարձավ տուն, բայց այնտեղ Ջեպետոն չկար։ Հանկարծ հայտնվեց կապույտ փերին և ասաց նրան, որ իր հայրը, երկար փնտրելով Պինոկյոյին, հայտնվել է ծովում, իսկ կետը նրան կուլ է տվել։ Պինոկյոն առանց երկար բարակ մտածելու նետվեց ծովը, որպեսի փրկի իր հորը։ Երկար պայքարներից հետո Պինոկյոյին հաջողվում է ազատել հորը կետի փորից իր կյանքի գնով։ Հայրը փրկվում է և որդու անկենդան մարմինը տանում է տուն։ Դառնորեն լաց է լինում իր չարաճճի բալիկի համար։ Հանկարծ հայտնվում է ժպտադեմ կապույտ փերին, որը համբուրում է Պինոկյոյին և ասում. Կեցես, Պինոկյո, քո բարեսրտության համար ես ներում եմ այն չարաճճությունները, որ մինչև այսօր արել ես դու։ Այն բոլոր երեխաները, որոնք սիրով ու հոգատարությամբ են ունենում հիվանդ ու կարիքի մեջ գտնվող իրենց ծնողներին, միշտ արժանի են մեծ գովասանքի և մեծ սիրո, եթե նույնիսկ չեն կարող հնազանդություն ու լավ վարքի դիպար հանդիսանալ։ Խեղի է ակաբայում և դու երջանին կլինես։ Եվ Պինոկյոյին դարձնում է իսկական տղա։ Չէ որ նա կատարել էր շատ բարի արարք, իր կյանքի գնով փրկել էր հորը։ Լավներ չէ այսօրվա հեքիաթը, բալիկներս։ Հրաշալի է, որ այն լավ ավարտ ունեցավ և չարաճճի Պինոկյոն վերջապես իսկական տղա դարձավ։ Դուք էլ լսեք ձեր հայրիկներին և մայրիկներին, թե չէ ով գիտի, մի գուցե ձեր քիթն էլ սուտ խոսալուց երկարի, իսկ ականջները վատ արարքներից հետո դառնան իշուքի ականջներ։ Դե ինչ փոքրիկ բարեկամներ, Պինոկյոն ես ձեզ ներկայացրեցի համառոտ, այն մեծ գիրք է, որ մեծանաք անպայման ընթերցեք այն և կծանոթանաք այն բոլոր արկածներին, որ պատահեցին Պինոկյոյի հետ։ Այսօր այսքանը։ Շնորհակալություն, որ դիտում եք Հեքիաթ TV։